Այսօր ժամը 18-ին, ավարտվեց հոկտեմբերի 2-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակացույցով սահմանված թեկնածուների առաջադրման ժամկետը։ Ըստ արձանագրված արդյունքների, Կապան քաղաքային և 32 գյուղական համայնքներում էլ բավարար առաջադրումներ են արձանագրվել։ Կապան համայնքի ղեկավարի թեկնածուների թիվը հայտնի էր դեռ օրեր առաջ, իսկ ավականու անդամների թեկնածուների թիվն աճել է։ Այս պահին Կապան քաղաքում գործում է 3 համայնքի ղեկավարի փաստաթղթեր, որտեղ 2 համայնքի ղեկավարը գործող վերել է կուսակցության կողմից հանրապետական կուսակցության կողմից առաջադրված հայերոպական դաշնակցությունից գերագույն մարմնից առաջադրումը ներկայացված է այսօր Ատահյան Արտուրի կողմից և ունենք Մարտիրոսյան Արտուրի փաստաթղթերի ինքնառաջադրումը և Կապան քաղաքի ավականների 31 այս պահին 31 ավականու անդամներ։ Եվ այսպես Կապան քաղաքային համայնքի համար պայքարելու են 3 թեկնածուներ՝ գործող քաղաքապետ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամ Աշոտ Հայրապետյանը, Կապանի նախկին քաղաքապետ, Հայ Հեղափոխական Դաշնակցության անդամ Արթուր Աթայանը և Բարգավաճ Հայաստան Կուսակցության անդամ Արթուր Մարտիրոսյանը ինքնաառաջադրում։ Ավականու անդամի թեկնածուները 31-ն են։ Հաջորդ քայլը վերջիններս պետք է հանձնաժողովի ներկայացնեն իրենց գույքի և եկամուտների մասին հայտարարել գրերը։ Սեպտեմբերի 8-ից մինչև սեպտեմբերի 12-ը պետք է եկամուտների և գույքի հայտարարել ներկայացնեն։ Սեպտեմբերի 14-ից մինչև սեպտեմբերի 30-ը քարոզարշավի ժամկետն է։ Այդ նույն հաջողությամբ մինչև սեպտեմբերի 22-ը ինքնաբարձակի դիմումների ընդունման ժամկետն է։ Այս փուլից սկսվում են նաև տեղամասային դրական հանձնաժողովների անդամների գրանցումները, ըստ կուսակցությունների պետք է ներկայացնեն, բաշխումը կատարված է տեղամասեր անձնաժողովի նախագահների քարտուղարների բոլոր տեղամասերում։ Սեպտեմբերի 8-ից 12-ը քարոզարշավի ժամկետն է։ Իդեպ արդեն մի քանի օր է, ինչ Քաջարանում և Մեղրու տարածաշրջանում մեկնարկել է սեպտեմբերի 18-ին կայանալիք ընտրությունների քարոզարշավը։ Մեղրու տարածաշրջանում, ինչպես գիտեք, համայնքի ղեկավարը 1 թեկնածուն ենք, այսօր ստացել են Քաջարան քաղաքի նաև 1 թեկնածուի համայնքի ղեկավարի ինքնաբարձակը, այնտեղ նորից էլ 1 թեկնածու է։ Մեղրու տարածաշրջանում ունենք 14 համայնքի անդամի փաստաթղթերը, նրանք թեկել որպես գրանցված և Քաջարանում 16։ Գյուղական համայնքներում ևս թեժ ընտրապայքար է սպասվում։ Համայնքի ղեկավարի մեծ թվով թեկնածուներ կան մասնավորապես Անտարաշատից, Ներքին Խոտանանից, Գեղիից, Նոր Աստղաբերդից, Սրաշենից ու Դովրուսից։